սիրելի հայրենակիցներ, որևէ կերպ չուզենալով իհարկե սրել ավելի ձայնս կտրվել է պարզապես մի քիչ, որևէ կերպ խնդրում եմ լռեք, ձեղերից մի խոսեք, ձեր ընկերներն օր օրդորում դա, նորից սկսեմ, որևէ կերպ չուզենալով ավելի քան սրել իրավիճակը, մի քիչ ձևափոխեմ իմ ելույթը. Իմ մոտ ստեղծվեց կարծիք երեկվա ելույթների վերաբերյալ, խոսքը գնում է գլխավոր զեկուցողի մասին, որ զեկուցողը փորձում է ստեղծել տպավորություն, որ ինքը ամեն ինչ կառավարում է եւ իր կոնտրոլինգի տակ է։ Ոչ, բացարձակ այդպես չէ, քանի որ դրա մասին փաստում են մի քանի հանգամանքներ։ Օրինակ, ձեր ծրագրում նախաբանում նշված է, որ ընտրություններից հետո, ես բառացի չեմ ցիտի, բայց բավանդակությունը նույն է, հաջողվեց հանրային համերաշխությունը վերականգնել։ Այդ որ համերաշխության մասին եք ասում, այն պարակտումը, որ մինչև հիմա գործում է, ուղղակի խորանում է, եւ այդ բաժանարար գծերը արել եք դուք, կիսելով նախկինների, ներկաների, Ղարաբաղցիների, հայաստանցիների եւ այլն։ Լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասցե դուք ասեցիք, ես էլ ասում եմ, դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դահլիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն, լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացել մեռե ու կռիվ ենք արել, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն, պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ, մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում, դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք, իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք ձեր իսկ կողմից ընդունված օրենքով, էթիկայի հանձնաժողովնա, բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով, շարունակեք պարոն Հակոբյան, լրություն դալիճում։ Սպիտակների սևերի ձեր թիմակիցը չգիսեց առաջ անգամ, իսկ նախկինները ով ասեց առաջ անգամ, որ մեկ նախկին եք դուք ներկա, չնայած դուք արդեն նախ, դուք էլ եք նախկին արդեն։ Լավ, մյուս հանգամանքին անդրադառնամ, նույն ձեր ծրագրում, նույն նախաբանում գրված է, որ բացի դատախազությունից, ոստիկանությունից, քնչական մարմիններից, իշխանության ճյուղ հանդիսանող անկախ դատական համակարգը, ուստեղ առանցքային խոսք է գրված, պիտի ամեն ինչ անի, որպեսզի կառավարության կողմից կյանքի կոչված նախագծերը, օրենքի նախագծերը կոչվեն կյանքի։ Այսինքն ժողովուրդ լուրջ է ասում, որ դատական համակարգը պետք է հիմա պիտի դա անի, ինչը որ ձեզ այո մասամբ այսօր հաջողվել է, դա պետք է փաստենք։ Այսօր իրավապահ մարմինները, որ իրականացնում են քրեական հետապնդում, ինչպես նաև իրանց վրա վերահսկողություն իրականացնող կառույցները, դարել են համակատարներ եւ մասամբ դարել այո դատարանը։ Արուշ Արուշանյան, Մխիթար Զաքարյան, Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան, այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, եւ ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտեղ իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն, լրություն, ասում եմ, բան շփշի շպրտեմ պարոն Օհանյանի պես, լրություն դալիճում, կտամ, կարող է գասին տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Այս ամենին ներողություն ժողովուրդ ջան, գործընկերներ ջան, մի րոպե, այս ամենին եթե գումարում ենք ձեր ներկայացված կառավարության ծրագրի վերջի փոփոխությունները, այն են ՊՊՑ-ի անցնելը վարչապետի անմիջական հսկողության տակ, ինչով ես ենթադրում եմ երեկվա ղեկավարի պայլաձևներ բացատրվում, ինչ որ հաջողանալու պահերեր ուզում ցուցաբերեր, եւ ստեղծված նոր հակակոռուպցիոն կոմիտեի, սա հաստատուն քայլերով տանում է մեզ դեպի
բռնապետություն, իր բոլոր ատրիբուտներով։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով եւ լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն ատում, եւ դրան կերցնեք նորից ժողովրդին։ Ամեն ինչ ապու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լռություն, նստեք տեղներդ։ Նստեք տեղներդ։ Նստեք։ Նստեք տեղերդ։ Ընդմիջում, անջատեք։